Սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր, թող Սուրբ Հոգին իշնի այսօր, որ մեր ներսում գա ուրախություն, խաղաղություն և կյանք։ Ես ուզում եմ նախ կարդալ Մատթեոսի ավետարանից առաջինից 8-րդ գլուխ, 1-ից մինչև 4-րդ համարը։ Ու երբ այն դեռներ վարիչավ, շատ ժողովուրդներ գացին անոր ետևեն։ Եվ ահա բորոդ մի եկավ ու երկրպագություն կներ անոր ու կսեր Տեր, եթե ուզես, կռնաս ինձ մաքրել։ Եվ Իսուս իր ձեռքը երկնցնելով դպավ անոր ուսավ. Կուզեմ մաքրվե, ես շուտ անոր բորոդությունը մաքրվեցավ։ Ուրեմն այստեղ մենք տեսնում ենք, որ Հիսուսը սարից երբ որ իշավ ցած, մի բորոդ եկավ, մոտեցավ և երկրպագություն արեց տիրոջը և ասում էր, որ Տեր, եթե ուզես, կարող ես ինձ մաքրել։ Բորոդը հավատում էր, որ Հիսուսը կարող անել այդ բանը, որ նա կարող է բժշկություն անել։ Բայց բորոդը մի բանի վրա էր կասկացում, արդյոք կուզեր, որ Աստված, այսինքն Հիսուսը իրան այդ բանը աներ, հատկապես իրան բժշկել, կուզեր, թե չէր ուզի, այդ դրա վրա կասկացում էր բորոդը։ Եվ դրա համար ասեց, Տեր, եթե ուզես, կռնաս ձիս մաքրել, եթե ուզես։ Բայց ինչ ասեց Հիսուսը, ասեց, կամենում եմ մաքրվիր, կամենում եմ մաքրվիր։ Հիմա բորոդը սովորական նաթ բորոդ էր, մենք չգիտենք ով էր ես բորոդը, ինչ էր անկախ նրա կենսագրությունից, ինչ էր բորոդ դառը և այլն։ Հիսուսը ոչ մի բան չհարցրեց նրան, ասեց, կամենում եմ մաքրվիր։ Դրա համար սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր մարդիկ կան, որ հավատում են, որ Աստված կարող է իրանց բժշկել, կարող է իրանց օգնել, կարող է իրանց վիճակներից դուրս բերել, այդ խորը փոսի մեջից դուրս բերել, բայց մի բանի վրա կասկածում են, արդյոք Աստված հատկապես իրանց կուզենա այդ վիճակից անել, թե ոչ։ Կարող է հավատան, որ ուրիշներին կարող է անել, բայց հատկապես իրանց կարող է Աստված կուզենա բժշկել, կուզենա այդ խորը փոսից անել դուրս, այդ դրա վրա մարդը կասկածում է։ Իսկ ինչի է կասկածում, որովհետև մարդու մեջ բնակում է մեղքը, և այդ մեղքը, որպես խավար, թույլ չի տալիս, փակում է լույսի ճանապարհը և թույլ չի տալիս, որ լույսը ընկնի ներսը։ Բայց եղբայրներ, քույրեր, ուրեմն մարդիկ կան, որոնք չեն հավատում, որ Աստված կարող է իրանց կյանքի ընթացքը փոխել, խավարից դեպի լույսին կանչել, ինչի, որովհետև մարդիկ կան, որ մտածում են, որ իրանք շատ մեղավոր են, իրանց մեղքը այնքան շատ է, որ Աստված այդպիսի մարդկանց հետ երբեք ողորմություն չի անի։ Այսա մեկ տեսակի մարդիկ են, որոնք ընկճվում են դրա համար, դրանից են հուսափում, որ այո, Աստված թեգուս ուզենա, բայց իրանց մեղքը այնքան շատ է, որ չի ուզի Աստված երբեք հատկապես իրանց հետ գործ ունենալ։ Եվ մի տեսակի մարդիկ էլ, որ կան, որոնք ասենք մտածում են, որ իրանք Աստուն շատ բան կա, իրանք շատ մոտիկ են Աստուն, շատ փոքր մի բան ամնում, իրանք համարյա թե մեղավոր չեն, շատ փոքր մի բան ամնում և իրանք կլինեն Աստծո կողքին, Աստծո մոտ։ Այս երկու տեսակի մարդիկ կան, եղբայրներ, քույրեր։ Հիմա տեսեք, ես ուզում եմ կարդալ Եսայի մարգարության 57-րդ գլուխ 17 խոսքը, տեսենք ինչ ասում։ Ուրեմն, Եսայի մարգարություն 57:17.
Երբ ես կարթում էի, մի քանի մի երեք օր առաջ էր կարթում։ Ես Եսայի մարգարությունն էի կարթում եւ երբ որ եկա այս տեղը կարթացի, այս խոսքը կարթացի։ Եվ ուրեմն այսպես նախ կարթամ, հետո ասեմ։ Ու ավելի շուտ 15-ից կարթամ։ Քանզի ասված կսե բարս ու բարսալը, որ հավիտենականության մեջ կբնակի, Անոր անունը Սուրբ է։ Ես բարձր ու Սուրբ տեղ եկ բնակիմ, բայց կոտրած ու խոնար հոգի ունեցողին հետը։ Հետո, որպեսի խոնարներուն հոգին կենթանացնեմ և կոտրած սրտերը ապրեսնեմ։ Քանզի հավիտյան պիտի չվիճիմ ու միշտ պիտի չբարկանամ, բայց իմ առջևս հոգիները պիտի մարեին։ Եվ այն կյանքերը, որոնք ես ստեղծեցի, այն կյանքերը, որոնք ես ստեղծեցի։ Եվ հիմա այս համարը, 17 խոսքը։ Անոր ագահությունը, ագահությանը, անոր ագահությանը, անորոնությանը համար բարկացա։ Անոր ագահությանը, անորոնությանը համար բարկացա։ Ու զանիկա զարկի, իմ երեսես ծածկեցի ու սրդողեցա։ Սրդողեցա ինչ անշանակում, այսինքն խիստ բարկացա։ Եվ ապստամբը իր կամքին ճամփուն հետևեցավ։ Տեսեք ինչ ասեմ, նա ստեղ խոսում է ապստամբի մասին, ագահության մասին, որ ագահությանը անորոնության համար բարկացա, որ այդ բարձը շատ ագահ էր և շատ անորեն էր, ու ես բարկացա, երեսը ծածկեցի իրան։ Եվ նաև այդ ապստամբ էր, որ իր կամքին հետևեցավ, իր ճանապարհով գնաց։ Հիմա տեսեք ինչ ասեմ, և ես մտածում էի, որ մինչև հաջորդ համարը Արդան մտածում է, որ Տերը պետք է պատժի այսպեսի մարդուն, եւ դա ասի, «Այ ես քեզ այս պատժը պետք է տամ»։ Բայց ի զարմանս ինձ ինչ կարդացի 18 խոսքը։ Անոր ճամփաները տեսա։ Տեսա իր ճամփաները։ Ինչ ճամփաներ էր։ Անբարիշտ, անորեն, ապստամբ եւ այլն։ Ճամփաները տեսա, բայց ինչ ասեցի հետարքիրը։ Ու զանիկա պիտի բժշկեմ, և անոր առաջնորդություն պիտի ունեմ, ու զանիկա ու անոր սգավորները պիտի մխիթարեմ։ Ուրեմն հետարքիր ասմա, տեսա նրա ճանապարհները, ու պիտի բժշկեմ իրան, և անոր առաջնորդություն պիտի ունեմ, ու զանիկա ու անոր սգավորները պիտի մխիթարեմ։ Շատ զարմանալի բան։ Ուրեմն այդ անորենությանը, այդ անբարաշխությանը, այդ ագահությանը, այդ բոլորը ես տեսա այդ մարդուն։ Եվ թվում էր, թե պիտի այդ մարդուն համապատասխան պատիժը տար, բայց ինչ ասում, ասում է, անոր ճամփաները տեսա ու զանիկա պիտի բժշկեմ և անոր առաջնորդություն պիտի ունեմ։ Սա զարմանալի է, եղբայր քուրեր։ Այստեղ մենք տեսնում ենք մեր տիրոջ մեծագույն շնորհքը, մեր տիրոջ, ասպես ասեմ, անսահման մեծ շնորհքը։ Նա անսահման զորավոր Աստված, անսահման սիրո Աստված է, շնորհքն էլ անսահման, որ Աստված ոչ մեկին չի ուզում, որ ոչ մեկը կորսվի։ Մարդու որդին ինչի համար է եկել, Ուկասի 19:10-ում կարդում ենք, Ուկասի 19:10-ը, որ մարդու որդին եկավ, որպեսի կորսվածը փնտրե ու գտնե, փրկե ներողություն, որպեսի կորսվածը գտնի ու փրկի։ Ուրեմն փրկելու նպատակով է եկել։ Հիմա աշխարհում մեջ ինչքան տեսակի մարդիկ կան, ամենապիղծ մարդուց մինչև ամենալավ մարդը վերցնենք, ինչ տեսակի մարդիկ, որ ասես կա, որ դուք երբեք չեք կարող, նաև նրանց պղծության աստիճանը անգամ չեն կարող մենք պատկերացնել։ Բայց ինչքան պիղծ մարդիկ էլ որ լինի, Աստված չի ուզում, որ այդ մարդը կորսվի, որտեւ թանկ է մարդը Աստծո առը, չի ուզում կորսվի։ Միայն մի բան ասում, ինձի դարձիր, և ես քեզ պիտի բժշկեմ։ Հետարքիրա, ես մի տեղ չի, որ ապստամբությունը պիտի բժշկեմ։ Տեսեք, հիմա ես մի երկու երեք համար եմ, իհարկե շատ համարներ կան, բայց ես տեսեք, մի երկու երեք համար կարդամ, որ մենք ավելի համոզվենք դրա մեջ։ Ուրեմն Երեմիայի 3-րդ գլխի մեջ առաջի 2-րդ համարները կարդում ենք, ավելի շուտ առաջի։
Կսեն թե մարդ մեթե իր կինը արձակ է, Հիվանի կանոր քովեն երթա, եւ ուրիշ այլ մարն է, անիկա մեննալ ան կնոջը կդառնա, ան երկիրը բոլորովին չպղծվեր, բայց դուն թե շատ հոմանների հետ շնություններիր, նորեն ինձի դարձիր կսետերը, տեսեք ինչ ասում։ Եթե մի մարդ իր կնոջ հարցակի, նա գնա ուրիշի կին դառնա, այն անիկա մեմնալ այդ կնոջը կդառնա, հարց է տալիս, այն երկիրը արդյոք չի պղծվի, բոլորովին կպղծվի, բայց դուն թե շատ հոմանների հետ շնություններիր, նորեն ինձի դարձիր, ով Իսրայելի տունը, թեպետ շատ շատերի հետ է շնություն արել, բայց ես չեմ ուզում, որ էլի դու կորսվես, իմ նպատակը քո կորուստը չի, նորից ինձի դարձիր, ով Իսրայելի տունը։ Մենք տեսնում ենք մեր տիրոջ անսահման շնորհք է ձեր։ Հիմա տեսեք, մի ուրիշ համար կարդամ, Երեմիա մարգարության մեջ 3-րդ գլուխ 22 խոսքը։ Ով ապստամ որդիներ, դարձեք, ես ձեր ապստամբությունները կբժշկեմ, ահա մենք քեզի կուգանք, քանզի դուն մեր Տեր Աստվածն ես։ Ով ապստամ որդիներ, ապստամբությունը հատուկ Աստծո դեմ ծրագրված, ինչա, պատերազմա, չէ։ Ով ապստամ որդիներ, դարձեք, միայն թե դարձեք, ես ձեր ապստամբությունը կբժշկեմ, ահա մենք քեզի կուգանք, քանզի դուն մեր Տեր Աստվածն ես։ Երբ որ դու հավատում ես, որ Տերը քո ապստամբությունը կբժշկի, այդ դեպքում քո մեջ հավատա գալիս։ Երբ որ դու հավատում ես, դրա համար ասում ես, Տերը, որ ասում է, ձեր ապստամբությունը կբժշկեմ, նրանք էլ ասում են, ահա մենք քեզի կուգանք, քանզի դու մեր Տեր Աստվածն ես։ Տեսեք, եղբայրներ քուրեր, ուրիշ տեղ կարդամ, ուրեմն Նեհեմիայի մեջ, Նեհեմիայի 9-րդ գլխի 16-ից 20 համարներն եմ ուզում կարդալ, Նեհեմիայի 9-րդ գլուխ 16-ից 20 համարները, տեսեք ինչ ասում, բայց անոնք, այսինքն մեր հայրերը, հպարտացան ու իրենց պարանոցը խստացուցին, և քու պատվիրանքներու թնազանդություն չերին, և չուզեցին մտի կնել, և անոնց մեջ հրաց հրացները չհիշեցին, ապա իրենց պարանոցը խստացուցին ու իրենց ապստամբությունով իրենց ծառայությանը դառնալու գլուխ դրին, բայց դուն իններով ողորմած գտած երկայնամիտ և բազմող Աստվածը լալով էդ ձանոնք երեսը չձգեցին։ Անգամ բարի երկիրը տանելու ժամանակ, ասում է, իրանք ապստամբեցին, մեկին գլուխ դրեցին, որպեսզի հետ դառնան բանը, բայց դու ասում ես, երկայնամիտ բազմողոր Աստված ծլալով զանոն գերեսը ծուցեցի, հիմա շարունակությունը, մանավանդ, երբ անոնք իրենց ձուլածով որ չինեց, հիշում եք Ահարոնը, որ ձուլածով որ չինեց, և ասում ես, քեզ Եգիպտոսի հանող Աստվածը ասիկա ասելով, ուրեմն հորթը շինեցին ոսկի հորթը, և այդ հորթի շուրջը սկսեցին պարել, այլանդակություններ անել, և ինչ էին ասում, ահա մեր Աստվածը, հորթին էին ցույց տալի, որ մեզ Եգիպտոսի երկրին հանեց։ Ուրեմն, ասելով քեզ մեծապես ամարգեցին, բայց ինչ հարավ Աստված, դուն քու մեզ ողորմությունով ձանոն կանապատի մեջ երեսը չձգեցիր, ճամփան անոնց առաջնորդություն անելու համար ցորեք ամպիսյունը ու գիշերը անոնց չգացած, ճամփան լուսավորելու համար կրակիսյունը անոնց վրային չվերցուցիր, նաև ձանոնք իմաստուն անելու համար քու բարի հոգի տվիր ու անոնց մեջ բերնեն քու մանավանդ չպակսեցուր, անոնց բերնեն քու մանավանդ չպակսեցուցիր, անոնց ծարված ատենը անոնց ջուր տվիր։ Այսքան այլանդակություններն ու պղծությունները անելուց հետո դարձյալ Աստված ասեց, ինձի դարձեք ու ես ձեզ պիտի դառնամ, ձուլածո հոր չինեցին, Եգիպտոսում 10 նշաններ, 10 հրաշներ արեց, կարմիր ծովով ասկացրեց, բերեց հիմա հորթ են շինել, և ասում են, այն Աստվածը, որ մեզ Եգիպտոսի երկրից անեց։
Բայց նորից Տեր է կրակի սյունով եւ ամպի սյունով առաջնորդում է։ Տեսեք մեր տիրոջ ներքին էությունը ինչպիսին է։ Ինչպիսին է մեր Տերը, որ նա այստեղ ոչ մեկին չի ուզում կորցվի։ Ինչ վիճակի մեջ էլ որ դու լինես, եղբայր կամ քույրիկ, ինչ վիճակի մեջ էլ դու լինես, Տերը չի ուզում, որ դու կորցվես։ Նա քեզ կանչում է, եթե դու անգամ ապստամբ ես, եթե դու անգամ անհավատ ես, ասում է, եթե ինք մենք չհավատանք, ինքը հավատարիմ կմնա։ Ես ուղղակի մի օրինակ եմ բերեմ եւ մենք ավարտենք։ Եկեք հիշենք Դավիթին։ Դավիթը երկրորդ թագավորած 15-րդ գլխում կարդում ենք եղբայրներ քուրեր, որ Աբիսողոմը Դավիթի տղան էր։ Աբիսողոմը ուրեմն որոշեց ապստամբել Դավիթի դեմ եւ Դավիթի կամաց-կամաց մարդկանց սրտերը իրեն գրավելով խափեց, որ ասեց. Այ ես թուրտուր որ ես գնամ Քեբրոն, այնտեղ ուխտս նորոգեմ։ Բայց 200 հոգի հետ վերցրեց, գնաց Քեբրոն եւ ասեց բանը հայտարարեց, որ Աբիսողոմը Քեբրոնի մեջ թագավոր եղավ։ Եվ այդպես եղավ եւ թագավոր դարձավ եւ Դավիթը երբ որ լսեց եղբայրներ քուրեր, Դավիթը կարդում ենք, որ երբ որ մի լրաբեր եկավ եւ ասեց, ասում է Իսրայելի մարդոս Սիրտ Աբիսողոմի հետ մեկ էր եղել արդեն։ Այն ատեն Դավիթը Երուսաղեմի մեջ իրեն հետ եղող բոլոր ծառայնուսավ, ելեք փախչեն, քանզի Աբիսողոմի երեսեն մեզի ազատում չկա, շուտ տրեք, քացեք, չլավոր անիկա շուտով մեզի հասնի, մոմեր վրա շարիքը ավելացնի։ Ուրեմն երկրորդ թագավորած 15-ի 13-ից կարդացի։ Ուրեմն գնում էր Դավիթը, նրանց հետ մարդիկ էին գնում, շատ չէին, մոտ 600 հոգի էին։ Եվ տեսեք եղբայրներ քուրեր, այնտեղ էին նաև Սադոկ և Աբիաթար քահանաները, և ղևտասները իրանց հետ էին, Դավիթի հետ էին։ Եվ 24 համարից կարդում ենք, երկրորդ թագավորած 15-24-ից ասում է. Եվ ահա Սադոկ ու Աբիաթար հետ բոլոր ղևտասները Աստծո ուխտին տապանակը կտանեին, Եվ Աստծո տապանակը կանեցուցին, ու մինչև որ բոլոր ժողովրդը քաղաքին ելավ, լմնցավ Աբիաթարը զոհ կմատուցեր։ Աբիաթարը զոհ էր մատուցում, տապանակը տանում էին։ Ինչի էր զոհ մատուցում, ինչի էր տապանակը տանում և զոհ մատուցում, որովհետև նրանք մտածում էին, որ եթե ժողովուրդը տեսնի, որ տապանակը իրանց հետ է և զոհ են մատուցում, ապա ժողովուրդի սիրտը կդառնա Դավիթին և կգան Դավիթի հետևից։ Այսինքն Աբիաթարը և Սադոկը ուզում էին ժողովուրդ հավաքեն, որ նորից Աբիսողոմի հարցերը լուծեն։ Բայց հիմա տեսեք Դավիթ ինչ ասեց։ Եվ թագավորը 25 համարը, եւ թագավորը Սադոկի ասավ, Աստծո տապանակը քաղաքը դարձուր, եթե տիրոջ առջև շնոր գտնեմ, այն ատեն զիս ետ պիտի դարձնե, ու Զանիկա ու Անոր բնակարանը ինձի պիտի ցուցնե, բայց եթե ինձի ասպես կսե, քեզի չեմ հավնիր, այս կանել եմ ու իր աչքին հաճո երեսատին պես թողնե ինձի։ Եվ թագավորը Սադոկ քահանային ասավ, դու տեսանող չես, խաղությամբ քաղաք է դարձիր, ու քո որդի ակի նամազ և այլն, գնացեք Երուսաղեմ, ասեց։ Ինչ ասեց Դավիթը, ասեց, տապանակը նորից դարձրու Երուսաղեմ, տար Երուսաղեմ, թող տապանակը և դուք մեր հետ չգաք, որովհետև Դավիթ ասում էր, ես մարդկանց կարիք չունեմ, ես Աստծո կարիքն ունեմ։ Եվ ինչ էր ասում էր, եթե ասում էր, եթե ուրեմն Տերը ինձ հավանի, ես շնոր գտնեմ տիրոջ առաջ, այն ատեն զիս ետ պիտի դարձնե, ասին պիտի դարձնի նորից իմ թագավորության գահին պիտի դնե, եթե տիրոջ առաջ շնորք ունենամ, բայց եթե շնորքը չունենամ, բայց եթե ինձ ասում է, քեզի չեմ հավանիր, ահա ես ուրեմն կանել եմ իր աչքին հաճո երեսածը թողնե։ Դավիթն ասում է, ես կանգնել եմ, թող իր աչքին հաճո երեսածը ինձ անի, ինչ որ ուզում անի։ Այսինքն Դավիթը մարդկային մեթոդներով չփորձեց նորից թագավոր մնալ։ Նա գիտեր, որ Աստծո կամքն է բարին, եղբայրներ քուրեր, թագավոր լինեմ, թե չլինեմ, դա չի կարևորը, կարևորը
Աստծո հետ ունենալ հարաբերություն, Աստծո կամքը կատարելն նա կարևորը։ Եվ դրա համար Դավիթը եղբայրներ ուներ, տառապանքի մեջ էր։ Դավիթի տղան Աբիսողոմը Աբստամբել էր։ Այդ Աբստամբությունը երկու տեսակի, երկու ձևով կարելի է, Դավիթի սիրտը երկու ձևով էր խոցում։ Առաջինը, որ նա իր տղան էր, որպես որդի հոր դեմ։ Եվ երկրորդը, որպես քաղաքացի պետության դեմ։ Այս Աբստամբությունը կրկնակի էր եղբայրներ ուներ։ Բայց հետաքրքիր է եղբայրներ ուներ Դավիթի սիրտը։ Ու մենք տեսնում ենք, երբ որ Աբիսողոմ Աբստամբեց, պատերազմ եղավ, և Դավիթը ուզում էր գնալ պատերազմ, բայց ժողովուրդը չթողեց, ու մենք տեսնում ենք, որ այդ ժամանակ Դավիթը երեք մասի բաժանեց զորքը, և ինչ ասեց, հատուկ զգուշացրեց։ Ուրեմն, հատուկ զգուշացրեց, որ բոլոր զորապետերին էլ ասեց, որ Աբիսողոմին ձեր չտաք, Աբիսողոմին, հանկարծ Աբիսողոմին ձեր չտաք, և եղբայրներ ուներ։ Հետաքրքիր է, որ այսինքն պատվիրեց, որ Աբիսողոմին չսպանեն, բայց պատերազմ անող Աբիսողոմն էր։ Ուրեմն, բայց մենք տեսնում ենք, որ ես չեմ ուզում երկարացնեմ եղբայրներ ուներ։ Այդ տեղն եմ կարդում 18-րդ գլուխ, 2-րդ թագավորած 18-ի 5-ը։ Եվ թագավորը Հովաբի և Աբեսայու եթեի պատվիրեց ցալով։ Այս երեքը զորքը իրան ձեռքն էր հանել, ուրեմն Հովաբը, Աբեսան և եթին։ Այս երեքին պատվիրեց և ասեց, ինձի համար Աբիսողոմ պատանին խնայեցեք, ու երբ թագավորը Աբիսողոմի մամա բոլոր զորավորներուն պատվիրեց, բոլոր զորքերը լսեցին։ Բոլոր զորքը լսեց, որ թագավորը Աբիսողոմի համար պատվեր է տվել։ Բայց եղբայրներ ուներ, հետաքրքիր է, երբ որ մենք տեսնում ենք պատերազմ արդեն երբ որ եղավ, միածքի տանտարի մեջով էին գնում, Աբիսողոմի մազերը շատ երկար էր, և ուրեմն գնալու ջորի վրա նստած, ծառից կախված մնաց, մազերը փաթաթվեց ծառին, ու ջորին տակից գնաց, ինքը էլ կախված մնաց, և Հովաբը իմանալով եկավ սպանեց, թեկուզ թագավորը ասել էր, ինձի համար Հովաբի բանի, Աբիսողոմ պատանին խնայեցեք, սպանեց, և այդ լուրը եղբայրներքու շատ դժվար էր Դավիթին հասցնելը, ու երբ որ Դավիթը այդ լուրը իմացավ, տեսեք ինչ ասեց, երբ թագավորը խրովեցավ ու դրանը վերնարտուն ելավ ու լացավ, և քալելով ասպես կսեր, որցակ իմ Աբիսողոմ, որցակ իմ Աբիսողոմ, Երանի թե քու տեղդ ես մեռնեի, Աբիսողոմ, որցակ իմ, Դավիթը լացում էր, ողբում էր իր որդու Աբիսողոմի համար, եղբայրներ ուներ, այն մարդու համար էր ողբում, որ իր դեմ Աբստամբություն էր արել, որ այդքան մարդիկ էր խրովության մեջ գցել, հիմա եղբայրներ ուներ, եկեք նայենք, ինչպիսին էր Դավիթի սիրտը, ինչպիսին էր Դավիթի սիրտը, որ իր դեմ Աբստամբողի համար, որցակ իմ Դավիթ, երանի թե ես քու տեղը լինեի, եթե Դավիթը այդպիսի սիրտ ունի, որ կարող է իր Աբստամբողի դեմ ինքը այդպես վարվի, որցակ իմ Դավիթ ասի, հապա ինչպիսին Աստծո սիրտը, եկեք հիմա հայմատեք, ինչպիսին ապա Աստծո սիրտը, եղբայրներ ուներ, ուրեմն նույնիսկ Աստված ասում է, իմ հոգին ծածուկ տեղը ձեր համար լաց կլինի, եղբայրներ ուներ, ուրեմն մի համատացեք Սատանայի ստին, ինչ վիճակի մեջ էլ, որ դուք լինեք, միայն մի բան է կարևոր, որ դուք դառնաք տիրոջը, հավատաք, որ Աստված կարող է ձեզ այդ վիճակից անել, բոլորը չեն հավատում, որ իրան Աստված, Հիսուսը ձեռքը կմեկնի, կբժշկի, կասկածում էր դրա վրա, բայց դեր ինչ ասեց, երբ որ ասեց, եթե ուզենաս, կռնաս ձեզ մաքրել, և դեր ասեց, կամենում եմ, մաքրվիր, և հիմա Տերը կամենում է, որ մենք բոլորս մաքրվենք և կյանք ունենանք, եղբայրներ ուներ, երջանիկ լինենք,
Երջանի քլինելու գաղտնիքը կանում անդրանում թե դու որքանով ես ընդունում եւ պրակտիկ անկում որքանով ես կիրառում Աստծո խոսքը։ Եղբայրներ քուրեր, այո, մենք կարող ենք մենք հավատում ենք, բայց մի բան մեր ներսից հակադրվում է մեզ, դա մեր մեղքն է։ Որովհետեւ գրված է, որ Պողոս Առաքելը Հռոմեացի 7-րդ գլխում ասում է, որ երբ կարող եմ, ահա ես կտեսնեմ օրենքը 7:21, ահա ես կտեսնեմ օրենքը, որ երբ բարին ընալը կկամենամ, չար ինչա, չար իմ կողքինա։ Երբ որ դու ուզում ես Աստծո կամքը անես, Աստծո ուզածը կատարես, օրինակ եղբայրները խոսեցին ներելու վերաբերյալ, երբ որ դու ուզում ես ներես, այս ժամանակ չարը գալիս է, քեզ բարձեկներ է դնում, քեզի բանաներ է դնում, որ դու չներես, բայց դու եղբայրներ քուրեր, մի հավատացեք սատանային ստին, ու կտեսնեք որքան բարի է Տերը, որքան ճիշտ է նրա խոսքերը, որքան ճշմարտություն է նրա ասածները։ Եղբայրներ քուրեր, դրա համար թող Տիրոջ ծառը փառավորվի, սրտանց ասենք փառքես Տեր, Աստծո որդին չի եկել մեզի կորս տեսնելու, նա եկել է կորսվածը փնտրելու և գտնելու, ամեն մեկը կորսված է, առանց Քրիստոսի մարդ է կորսված է, նրա վերջը դատաստանն է, նա եկել է քեզ փնտրի, նա եկել է քեզ գտնի և քեզ հավիտենական կյանք տա։ Ուստի հավատա եղբայր կամ քուրիկ, սատանայի չար խորհուրդներին մի հավատա, երբ որ դու ուզենաս բարին անես ու չարը գա քո կողքը ու սկսի քեզի խոսել, որ դու չէ, մի արա բան, դու մի լսի չարին, չարին ոտի տակը կողի, ասա չար սատանա, ես հենց քո ինադու պիտի անեմ, որովհետև իմ Տերն ասել, փառք Տիրոջը դրա համար, եկեք սրտանց ասենք փառքես Տեր, կանգնենք աղոթքի։ Հիմա եղբայրներ քուրեր, եթե նույնիսկ կա մեկը, որ այստեղ անգամ ապստամբություն է որոշել Տիրոջը դեմ, ապստամբել է կամ մտածում է, որ ինքը արժանի չի, որ ինքը շատ մեղքեր ունի կամ ինքը շատ ոտիկա, մի հավատացեք սատանայի ստին, Տերը կամենում է, որ բժշկի մեզ, որպեսզի փրկի կորսվածին և գտնի։ Աղոթենք։